մենք կարող ենք ստեղծել 10 մարքեթեր, բայց դա չի նշանակում, որ ինքնին այդ ստեղծման հանգամանքը կարող է նպաստել կորցայի դեմ պայքար դարձնելուն։ Մենք պետք է տեսնենք, թե արդյոք այդ մարմնի գործունեության սկզբունքները, այդ մարմնի ստեղծման եւ ձևավորման հանգամանքները տալիս են այդ հնարավորությունը, որ այդ մարմինը արդյունավետ գործի։ Որպես կանոն, եթե հիմք են գտնում միջազգային փորձը, շատ երկրներում, այո, եւ շատ տարօրինակ կարողան չի, բայց ամենարդյունավետ նման մարմինը գործում է Ռումինիայում։ Ռումինիայում առանձին մարմին գործություն ունի, որը բազմաթիվ մեծ այն դիազոլիսները ողջունված է եւ շատ արդյունավետ է գործում։ Հիմա դրա օրինակը, եթե կիրառվի Հայաստանում, այսինքն ֆորմալ տեսակետից, դա դեռևս չի նշանակում արդյունավետություն, բայց ես վստահ եմ, որ այդ մարմնին տրված ինստիտուցիոնալ անկախության երաշխիքները այնչափ կլինեն, որ մենք իրոք արդյունավետ կարողանանք պայքարել կոռուպցիայի դեմ։ Ավելին, այդ մարմնի ստեղծումը ինքնին կարող է զսպիչ նշանակություն ունենալ։ Այսինքն պաշտոնադար մի ռոպեզա բացատրում, հա՞։ Ես խոսում եմ հենց այն մասին, որ այո, ստեղ քաղաքական կամքի մասին է խոսքը, եւ այս մարմնի ստեղծումը ինքնին արդեն խոսում է այն մասին, որ երկրում քաղաքական կամքը այնպիսինն է, որ առաջ են գնում կոռուպցիայի դեմ պայքարելու մեխանիզմերի ճշտության եւ հստակության տեսակետից։ Եկեք հետո հարցնենք, էլի։ Դե բայց վարչապետերի գլխավորությամբ մեկ տարի շարունակ խորհուրդ է մնացել, այլ այդ խորհուրդը կա ֆինանսավորում է եղել նաեւ այդ խորհուրդը։ Ինչ արդյունքներ ունենք, հա՞։ Արդյունքները ես կդժվարանամ գնահատել, բայց տեսեք, այդ խորհուրդները բոլորը ընդհանրապես խորհրդատվական բնույթի մարմիններ են, ընդհանրապես։ Այսինքն գործուն որևէ լծակներ չունեցող սուբյեկտներ են, այսինքն ինքնին մարմինը խորհրդակցական բնույթի։ Իսկ այս մարմինը, որը ստեղծվում է, ես արդեն ըստ էության հսկողական, վերահսկողական եւ որոշակի նաեւ գործադիր ֆունկցիաներ ունեցող սուբյեկտը դինելու, որի գործունեությունը անհնար է արդյունավետ չլինի, ասեմ ինչու, իմ կարծիքով։ Փոքր լսեք, հա, ասեմ ինչու։ Որովհետեւ երբ որ այդ լիազորությունները դու տալիս ես կոնկրետ սուբյեկտին, այդ լիազորությունը իրականացումը չափելի է լինում։ Եվ եթե, այսինքն խորհրդակցական մարմնի գործունեությունը չափելի չի, կքննարկեն, կխորհրդակցեն, մտքերի փոխանակում եւ այլն։ Բայց եթե խոսքը վերաբերում է այնպիսի մարմին, որը ունի եւ պետք է ունենա չափելի գործողությունների հաջորդականություն, այդ չափելիությունը արդեն այդ մարմնի հենց համար պարտավորություն է ստեղծում։